Չարենցավանի քաղաքային գրադարանում լսում են Սարգիս Ստեփանյանին։ Անհավանական կամքի ուժի երբեք չհանձնվելու սպայի կամային հատկանիշների մասին է Նյումեգի «Բազկամարդ» գիրքը։ Սարգիս Ստեփանյանի «Կենսագրությունը» կյանքի, պայքարի ու առաջ շարժվելու մասին է։ Նա 2014-ին մարտի դաշտում ականի պայթյունից կորցրել է ոտքերն ու մեկ ձեռքը, բայց կարողացավ ոտքի կանգնել ու հիմա էլ օգնում է մյուսներին։ Չեմ կոտրվել, ամենակարևորը գիտակցել եմ ինչ է ինձ հետ կատարում եւ գիտակցել եմ, որ պետք է ապրեմ։ Ապրում եմ արժանապատիվ, հայ սպային արժանապատիվ, եւ փորձում եմ իմ գործով, իմ առաքելությամբ պիտանի լինել իմ ժողովրդին։ Բազկամարդը մոտիվացիոն ձեռնարկ է հաշմանդամություն ունեցող անձանց, բոլոր նրանց համար, ովքեր սեփական ուժերին հավատալու եւ առաջ շարժվելու դժվար փուլում են։ Գրքում եւ ֆիլմում Սարգիսն իր կենսագրությամբ է ապացուցում, որ անհնար ոչինչ չկա, որ հանձնվելն ուժեղների համար չէ։ Այդ առումով տեսեք Սարգիս Ստեփանյանի մարդ, ով անում է ավելին, քան հաշմանդամություն չունեցողները։ Բարի ամենաուղեղ իմաստով։ Մեր ամբողջ ուղերձը հենց դա է, ոտքի կանգնի։ Չարենցավանցիները նվերներով ճանապարհեցին Սարգիս Ստեփանյանին, որը մեծ մրցույթին նախապատրաստվելու փուլում է։ Մարտի 12-ից 18-ը մեկնելու է Դուբայ, մասնակցելու գնդի հրում մրցաշարին։ Պարալիմպիկ մարզաձևը նա մտադիր է բերել նաև Հայաստան։ Նաիրի Մունադյան, Արամ Գրիգորյան, ժամը լրատվական։